Միլիոնավոր մարդիկ ամեն օր աղոթում են։ Նրանք աղոթում են առողջության, հաջողության, խաղաղության, իրենց հարազատների և սեփական ապագայի համար։ Շատերը վստահ են, որ աղոթքն իսկապես փոխում է իրականությունը, բայց ինչ է ասում գիտությունը։ Եթե աղոթքն օբյեկտիվ ազդեցություն ունի աշխարհի վրա, ապա դա պետք է հնարավոր լինի ստուգել։ Գիտության հիմնական սկզբունքն այն է, որ ցանկացած բադու պետք է փորձարկելի լինի։ Եթե ինչ-որ երևույթ իսկապես գոյություն ունի, ապա այն պետք է թողնի չափելի հետքեր։ Հենց այդ պատճառով տարբեր գիտնականներ տարիների ընթացքում անցկացրել են բազմաթիվ հետազոտություններ։ Նրանք համեմատել են մարդկանց խմբեր, որոնց համար աղոթել են, և խմբեր, որոնց համար չեն աղոթել։ Եթե աղոթքը փոխեր իրականությունը, ապա առաջին խումբը պետք է ակնհայտորեն ավելի լավ ապացույցներ ցույց տար։ Սակայն ընդհանուր պատկերն այն է։ Մինչ օրս նման հետազոտությունները չեն տվել համոզիչ ապացույց, որ ուրիշների կողմից կատարվող աղոթքը ինքնին բարելավում է հիվանդների առողջական վիճակը կամ փոխում իրադարձությունների ընթացքը։ Անձի դեպքեր, երբ թվում է, թե աղոթքից հետո ամեն ինչ լավ է ավարտվել, բավարար չեն եզրակացություն անելու համար։ Գիտությունը գնահատում է ոչ թե մեկ կամ երկու պատմություն, այլ բոլոր տվյալները միասին։ Բայց այդ դեպքում ինչու են շատ մարդիկ համոզված, որ աղոթքը աշխատում է։ Առաջին պատճառը պատահականությունն է։ Եթե միլիոնավոր մարդիկ ամեն օր աղոթում են, ապա բնականաբար որոշ դեպքերում ցանկալի արդյունքը կհամընկնի աղոթքի հետ։ Սակայն մարդիկ սովորաբար հիշում են հաջողությունները և մոռանում անհաջողությունները։ Եթե 10 անգամ աղոթեցի և միայն մեկ անգամ ցանկությունը կատարվեց, հիշողության մեջ հաճախ մնում է հենց այդ մեկ դեպքը։ Երկրորդ պատճառը հոգեբանական ազդեցությունն է։ Աղոթքը կարող է հանգստացնել մարդուն, նվազեցնել սթրեսը, օգնել կենտրոնանալ և հույս պահպանել։ Իսկ ավելի հանգիստ հոգեկան վիճակը երբեմն կարող է դրական ազդեցություն ունենալ ինքնազգացողության վրա։ Սակայն սա չի նշանակում, որ փոխվել են բնության օրենքները, փոխվել է մարդու հոգեբանական վիճակը։ Կա ևս մեկ կարևոր հարց։ Աշխարհում կան հարյուրավոր կրոններ և յուրաքանչյուրի հետևորդները համոզված են, որ իրենց աղոթքներն են լսվում։ Քրիստոնյան աղոթում է Հիսուսին, մահմեդականը Ալլահին, հինդուն իր աստվածներին։ Բոլորն էլ պատմում են պատասխանված աղոթքների մասին։ Եթե տարբեր և իրար հակասող հավատքների հետևորդները ունեն նույն փորձը, ապա ավելի հավանական է, որ դրա պատճառը մարդու հոգեբանությունն է, ոչ թե որևէ կոնկրետ գետնական ուժի միջամտությունը։ Սա իհարկե չի նշանակում, որ աղոթող մարդիկ խաբում են։ Նրանք կարող են լիովին անկեղծ լինել, բայց անկեղծ համոզմունքը դեռևս ապացույց չէ։ Մարդը կարող է սխալ մեկնաբանել պատահականությունը, գերագնահատել հիշվող դեպքերը կամ պատճառահետևակալ կամ տեսնել այնտեղ, որտեղ այն իրականում չկա։ Եթե ցանկանում եք գիտական և քննադատական մտածողությանը նվիրված բովանդակություն, բաժանորդագրվեք այստեղ կարիքին։